ֆիլմի սցենար չենք նկարում, մենք կոնկրետ քրեական վարույթներ ենք քննում, եւ ես նշեցի, հիմա դուք փորձում եք ամեն կերպ սադրել ինձ, որ ես սկսեմ ձեզ անուններ նշել, բայց այդ անունները բոլորի համար են պարզ, եւ մենք էլ պարբերաբար հրապարակում ենք։ Այո, մենք ունեցել ենք այդ թվում տնտեսական գործունեությանը միջամտող հանցավոր կազմակերպված վարքագիծ, որոնց վերաբերյալ վարույթները գտնվում են դատարանում։ Այդ թվում նախկին պաշտոնատար անձանց, պաշտոնատար անձանց հետ խնամիական կապերի մեջ գտնվող անձանց, նախկին անձանց հետ հարազատական կապերի մեջ գտնվող անձանց, այո, որոնք այդ գումարները դուրս են բերել Հայաստանի Հանրապետության տարածքից, ներդրել են արտասահմանյան երկրներում, որոնք ունեցել են արտասահմանյան գործընկերներ, որոնք այդ երկրներում մի շարք դեպքերում եւս հանցավոր սխեմաների մեջ ներգրավված են եղել։ Այո, դրանք բոլորը մեր ամենօրյա աշխատանքի մաս են ու մենք անընդհատ դրա մասին հրապարակումներ ենք անում, ես հիմա ավարտում եմ։ Իսկ կոնկրետ, որպեսզի ես կարողանամ գամ այստեղ ֆիլմի սցենարի պես պատմեմ ձեզ, ցավոք սրտի դա հնարավոր չի։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։